Ախպեր մի օր ասինք եթանք մենակ մի քիչ մանկանք մեր երեխեքի հետ։ Արմենին դրել ենք ընդ խաղում ա։ Ասինք ելենք մենակներով մանկանք մի քիչ ընտանիքով։ Արեն էլ գալիս ենք, հել էստե։ Մանուկյանները, խնդրեմ։ Խնդրեմ, հենա, հենա։ Ապե բազար է հանում, էսի լուրջ թեմա է անելու։ Էսի լուրջ թեմա է անելու։ Ազգային խտրականություն է կողքում։ Երեք հատ Մանուկյան, երեք հատ Բռունցյան։ Ա, կստատի, մեր քավոր կինս էլ ա Մանուկյան, զբաղված են հիմա, մի քիչ, ոչինչ, բան չկա։ Գնաց։ Իրենք Բրուդյանների դեմ են ելել։ Որ ուզում ես գնաս հանգստանաս, քո ընտանիքով մեկ էլ ջոկում ես։ Անհանգստացրեցին մեր ջան։ Չէ, ընդհակառակը, ամենակայֆ բանը, ժողովուրդ, այս սեղանը որ կաս, թե այս սեղանը, Արմանը որ նստած է։ Այնտեղ էին նստած։ Այս բանը մատուցողին ասում եմ, կարանք սեղանները կպցնենք իրար։ Ասում է, չգիտեմ, տենամ, եթե կարելի է, կպցնենք։ Եկել ենք Արման ենք այնտեղ առանձին նստած են, ասես, հա, իրանց հանում ենք դուս, դե իրանք այդ մատուցողը չգիտի, որ իրար հետ ենք։ Ասի, հանում ենք դուս, այս սեղանը բերում կպցնում ենք, ես նայում, հա, սեղանները կպցրինք իրար, պրոստ սպասում ենք խորոված մորոված ելնի, տենանք ինչ ալում, էլի, էլի։ Հələ որ քյաբաբն է քաշում։ Հələ որ քյաբաբն է քաշում, մեզ բարի ժամանց։ Լավ եղեք, պաչիկներս բոլորին։ Բարի ժամանց բոլորին։